Ծաղկազարդ։ Ժամանակը մեզ տարավ Երուսաղեմ, և մենք քայլեցինք ուռենու օրհնված ճյուղերի միջով։ Ծաղկազարդն էր բնության զարթոնքն ու Հիսուսի մուտքը Երուսաղեմ։ Տեսանք Նուրի տիկնիկին, որը երկնքից անձրև էր խնդրում, որպեսզի կյանքը շարունակվի։ Ծաղկազարդը ժողովուրդը մեկ այլ կերպ անվանում է նաև ծառ-զարդար։ Այն նշվում է Սուրբ Զատկից մեկ շաբաթ առաջ և խորհրդանշում է գարնան գալուստը, կյանքի վերածնունդը և Հիսուս Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Ըստ Ավետարանի, երբ Հիսուսն ավանակի վրա նստած մտավ Երուսաղեմ, ժողովուրդը նրան դիմավորեց մեծ ցնծությամբ։ Մարդիկ իրենց զգեստներն ու ձիթենու ճյուղերը փռում էին նրա ոտքերի տակ բացականչելով. «Ովսաննա, օրհնյալ լինի նա, որ գալիս է Տիրոջ անունով»։ Հայ եկեղեցում այդ օրը օրհնվում են ուռենու ոստերը։ Հետաքրքիր է, որ ուռենին անպտուղ ծառ է, ինչը խորհրդանշում է հեթանոսներին, ովքեր պտղաբերեցին միայն քրիստոնեությունն ընդունելուց հետո, իսկ ճյուղերի փափկությունը խորհրդանշում է քրիստոնյայի խոնարհությունը։ Մեր նախնիների համար այս տոնն ուներ նաև բնապաշտպանական խորհուրդ։ Նուրի տիկնիկ։ Հնում տոնը նվիրված էր ջրի աստվածուհի Նարին։ Պատրաստում էին Նուրի տիկնիկը, որին պտտեցնում էին, թաղերով և երգերով անձրև խնդրում։ Ծառը զարդարելը։ Եկեղեցիներում և տներում զարդարում էին ծառի ճյուղեր, վրան կախելով գունավոր կտորներ, ձվեր և մրգեր։ Սա կենաց ծառի գաղափարն էր, կյանքի շարունակության նշանը։ Չարխափան ոստեր։ Օրհնված ուռենի ճյուղերին վերագրվում էր պաշտպանիչ ուժ։ Դրանք տուն էին տանում, կախում պատերից և օգտագործում անասուններին պաշտպանելու համար։ Հատկապես հայտնի է «մեջքը տեղը» կամ «քը-տեղը» ասելով միմյանց թեթևակի հարվածելու սովորույթը, որը առողջություն էր խորհրդանշում։ Ամենայն Հայոց կաթողիկոսի տնօրինությամբ Ծաղկազարդը հռչակվել է որպես մանուկների օրհնության օր։ Ինչպես 2000 տարի առաջ Երուսաղեմում մանուկներն էին ամենաանկեղծը փառաբանում Տիրոջը, այնպես էլ այսօր մանուկները եկեղեցուց տուն են տանում օրհնությունն ու լույսը։ Այսպիսով, Ծաղկազարդը մեզ սովորեցնում է սիրել բնությունը, լինել խոնարհ և մաքուր սրտով ընդունել բարին մեր կյանքում։